Manukyan'ı Haydar Arutun'da dinleyin. Adem Manukyan'ı Masin Haydar Arutun'da işbirlik beraber bulunduk. Orada Mabamik Manukyan'ı Haydar Arutun'da hoş bir kepçen beraber olun. Daha sonra KHK'nın harççı burada Kusaksan'a beraber ve Duktesak var Kusaksan'a Voruyuz'a Pataskan çıtıvaz. Mühen Abuvyan'a aynı değil Pataskan nereli Anhatak'tan var. İnki Manukyan'ı 7 tari aşkata yerine yerine Manukyan'ı okunakana da inazınakan aslında de hastan var Pataskan'a. Biz nasıl davet Որեն ոչ մեկը չի փորձել պաշտպանել հիմնականում ասենք թե երկ կողմանի որը դանասկանի բաները կարգավորվել է դա պետք է չարադառնա Բայց թիրախաբրված է։ Ինչպես կասեք, ինչու չեք։ Ասեմ, ուրեմն 6 ամիս է գնում են բանակցություններ, Իտալիայից դելեգացիա է եկել, նրանք ուզում են ներդրում անել Հայաստանում կամ Վրաստանում։ Սա ճիշտ շատ կարևոր հարց է, քանի որ մենք խոսում ենք տնտեսական հեղափոխությունից ու իմ համար շատ կարևոր է, որ նրանք Հայաստանում դնեն, որտեղ դա մեր տնտեսության համար, անունի համար, աշխատատեղի համար, հեղինակության համար։ Եվ երկու օր այստեղ էին, որ արդեն իրենք խոստովեցին, որ ապրիլին արդեն իրենց կառավարությունն էլ այստեղ կլինի եւ բացումը կանենք։ Իհարկե իմ համար մի քիչ անսպասելի է սկար ժամանակում, որ կարող է ասենք թե արդեն այդ գործնեությունը սկսի աշխատեն, ես ասի մենք ամեն ինչով պատրաստ ենք։ Հիմա ամենակարևորը ասեմ կարող եք շնորհավորել, որ ասենք թե տնտեսական հեղափոխության քայլերը կատարվում են ու մարդիկ դա ոչ թե տեսնելով մեր վերաբերմունքը, աջակցությունը, պայմանները ինչ ենք առաջարկել, նրանք ցանկացան որ այլ ներդրումներ կատարեն միասնական եւ առաջի 3 տարվա կատարած գործնեության այդ գումարները, որ ոչ մի գումար չեն տանելու, բոլորը դնելու են մեր տնտեսության Հայաստանի տնտեսության մեջ զարգացնել համար։ Դուք հեռուստացույց չեք նայել։ Ես ոչ չէ, 3 գործույց։ Ուրեմն անպայման միաձնայեք, հիմնականում սա կերամիկայի արտադրության համար է, որ իրենց տարեկան միայն կերամիկայում շրջանառությունը կատարում է 1 միլիարդ, եւ նրանք ասենք թե արդեն պայմանավորվածություն ունեն նախնական 4 միլիոնի, որ պետք է արտահանեն Ամերիկա։ Նախնականն է, որ ասենք հենց գործանը պատրաստ լինի, արդեն բոլոր պատվիրատուները իհարկե կգան Հայաստան տեսնելու, ասենք թե արտադրությունը, որակը, տեսքը ու արդեն պայմանավորվածություն։